լռություն ա, ես նորից հետնամասով եկա թաքուն, հիմա շուտով ձայնս կլսեն և կգան։ Երեկոյան նորից անձրև է եկել։ Գնացել են դիմացի հատվածը երևի արևի տակ, որտեղ ինձ են սպասում։ Ավրորան այս հատվածում ա ինձ սպասում։ Միշտ ներսի մասը, նրանք դրսում։ Հա, սիրուն ես։ Իրանք ներս դրսում են։ Հասկացա, լավ։ Ահա, հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Չհասցրեցի կերը դնեմ, եկան, եկավ, հանգիստ, հանգիստ, մի հատ խել։ Ворձուկ, էստեղ արի։ Ոյ, Զաբել ջան, հասկացա, հասկացա։ Վերջ, հա, տվեցիր թաթիկը, վերջ։ Էնպես ագահաբար եկար, մեկն էլ կմտածի, խեղճ շներ։ Օրերով հաց չեն կերել։ Կերեք, լավ, կերեք։ Էլի կավելացնեմ, կերեք։ Դե դուք կերեք, ես մտնում փիսիկների մոտ գամ, լավ։ Հա, կերեք, կերեք։ Դուռը բացում եմ, որ մտնեմ, տեսեք, դիմավորել են։ Հիմա ծածկեմ դուռը, գամ։ Պուպուշս, եկեք։ Եկեք, եկեք։ Հա։ Գնացինք դե։ Վազեք։ Թռի, ապրես։ Դու էլ գնա թռի։ Փաստորեն լավ հյուրեր եք ունեցել, հա։ Լավ, հիմա կավելացնեմ կերն ու ջուրը։ Դե դուք կերեք, ես գնամ։ Դուք ստերջացված եք, այսօր պետք ա փորձեմ սևուկ փիսիկին ուղարկել ամեն դեպքում, անկախ նրանից, որ նրա գումարն ամբողջությամբ չի հավաքվել, միևնույն ա, նրան չեմ կարող թողնել։ Վերջ, աչուկներդ էլ մաքրեցի, սիրունս։ Դե տես, Զաբել ուտում ա, նայել այնտեղ, դու էլ ջուր ես խմում, ворձուկ, խմա։ Քո աչուկներն եմ մաքրեմ։ Ворձուկ, հլա տեսնեմ, հո վնասված բան չունես։ Չարուկս։ Դե լավ եղեք։ Հաջող, Զաբել, դու հանգիստ կեր, նրանք ոչինչ, թող այդպես ինձնից առաջ վազեն, միևնույն ա, այդտեղ են մնալու, ես գնամ։ Ինչ ես, նվիկ, նվիկ բաներ անում։ Մի հատ հետ արի, ворձուկ, ինձնից առաջ վազելու կարիք չկա։ Էլի սկսեցիր։ Դուք էլ ներս անցեք, վերջ։ Ворձուկ, չես լսում ինձ։ Վայ, ворձուկ, դու անուղղելի ես։ Տեսեք, ինչպես են էլի ճանապարհում մի հատ սրտիկներս։ Իսկ էս մյուս գիժը ընկել ա առաջ։ Տեսան ինձ, արթնացան ու հիմա գալիս են։ Արի, արի, սպիտակ, ես եմ, ճիշտ ա գալիս։ Արի, արի, տեսնա։ Արի, արի, սևուկը ճիշտ էր գալիս ա։ Լավ էլ նկատեց ինձ հեռվից։ Չէ, սև։ Դե արի, սևուկ։ Սպիտակն ա, բա մնացածն ուր են։ Լավ, դուք եկեք իջնենք ներքև, կարող ա մոտակայքում լինեն, միանան։ Եկեք, հետևիցս գալիս ա, բայց հենց ուզում եմ այսենց, չի գալիս։ Այ, սպիտակ, այ։ Դու էլ ես հոգոց հանում, ես հանում եմ, հասկանալի ա, դու ինչ ես հոգոց հանում։ Դե լավ, եկեք։ Եկեք, եկեք, սիրուններս, եկեք տեսնենք մնացել ա, թե ինչպես միշտ ամեն ինչ ջարդել են։ Արի, վախկոտիկ, մի կանգնի մնա այնտեղ, արի, արի, ես եմ։ Այ, իհարկե պիտի ջարդեին, այսպես։ Տեսեք։ Չէ, անհնար ա։ Մարդ չէ։ Արի, վախկոտ, արի։ Արի, մի նստի այնտեղ, մնա նստած։ Կեր սևուկս։ Վախկոտիկ մեկ, վախկոտիկ երկուս, կեր սպիտակս։ Հա, բա արջուկը ուր ա, մնաց արջուկը։ Տեղ ա գնացել։ Էնպես էլ ասում եմ վախկոտիկ մեկ, վախկոտիկ երկու, բոլորն են վախկոտ։ Ամեն դեպքում մի հատ բերել էի ինչ-որ աման ջրի։ Եկավ, եկավ արջուկը, վազելով, արի հələ, արի տեսնեմ, նրանք խառն ա, արի, արի ես քեզ հեսա կտամ, արի, որտեղ էիր արջուկ, Իմացար, եկել եմ, եկար, հիմա, հիմա ես քեզ կերակրեմ։ Կեր արջուկ, դու են խառնից չես ուտում, ես գիտեմ, անուշ ա, վերջ, հինգն էլ տեղում են, հանգիստ խելոք։ խրթ, խրթ, խրթ։ Բոլորն ուտում են։ Կեր, կեր արջուկս։ Կերեք ու լավ մնացեք։ Մինչև տեսնենք ինչ ա դուրս գալու։ Այս բարդ իրականությունում մարդիկ պայքարում են կենդանիների դեմ, որ չկերակրեմ, բայց չեն պայքարում աղբի դեմ։ Իսկ աղբը ստեղծողը կենդանիները չեն։ Շատ հաճախ կենդանիներն այդ աղբը նաև վերացնողներն են, սանիտարներն են։ Այսինքն նորմալ ա շինարարություն անել, աղբը լցնել էստեղ, աղբավայր սարքել քո տան դիմացը, բայց քո տան դիմացը կենդանի հանկարծ չկերակրել։ Միթե աբսուրդ չէ։ Հաջողություն, սպիտակ, հաջող։ Արևին ա տվել սպիտակն իրեն, արջուկը խաղում ա, նրանք էլ էնպես։ Դե լավ մնացեք, հաջողություն։ Անփորձանք։ Հա, Փիսո, դիմավորում ես։ Յա, յա, յա։ Եկեք, լավ, եկեք, եկեք գնանք, հիմա ձեզ կեր կտամ։ Դե կերեք, Փիսոներս։ Այ էս մեկին ձագերից, այ էստեղ դին եմ հավաքել, բոլոր են մարդկանց համար, մի ստերջացրեք, թողեք ունենան։ Եկեք մենակ էս հատված 20-ից ավել կատուներ կա չհաշված էս ձագերը։ Թող ունենան իհարկե, իսկ այդ սև կատուն այս կողմերից ա եկել հասել մեր շենք։ Դե լավ, սիրուններս, դուք կերեք, ես գնամ։ Արի, արի, արի։ Արի, կեր կտամ։ Արի, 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 խելոք ես, արի։ Արի, իջի արի։ Ո՞նց ես, լավ ես, դե արի պուպուշ։ Դե կեր, կեր, ես գնացի։ Տեսնեմ էլ ով ա գալիս։ Հա։ Փոքրիկ, սիրուն, չնեղացնես։ Թող գա, թող գա ինքն էլ ուտի։ Երբեմն իրան էլ եմ կերակրում։ Միշտ աղբամանների մոտ ա լինում, բարձր ա գտնում, պառկում վրեն, փոքրամարմին շունիկ ա։ Արի կեր, սիրունս։ Սիրունիկը քեզ չի գա նեղացնի, դու արի կեր։ Սիրունիկը այնտեղ իրենն ա ուտում։ Այ եկար, հա, նվիկս։ Հա, դու էլ այնտեղ։ Արի, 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 արի։ Արի քեզ էլ տամ, արի։ Արի, մի նվնվոցը դիր։ Դու գիտես, որ դու հազիվ ես շարժվում անգամ։ Այդ կաղացող ոտքով։ Գնա, հենա։ Լցրել եմ այնտեղ, գնա կեր էլի։ Մի նվա, ասում եմ։ Դու արդեն ճարպակալում ես, գիտես։ Դե դուք առիթից օգտվեք, կերեք, սիրուններս։ Քանի սիրունիկը զբաղեցնում ա գամփրիկին։ Դե որ խաղաք վերջացնեք, գամփր կգաս, էստեղ կթողնեմ, էստեղ տամ, լավ քեզ, արի։ Վերջ։ Խանգարող չկա, հանգիստ կեր, ես գնացի։ Բարի լուսամ, լավ ես։ Ես ուղղակի սա։ Ինչ լավ ա եկել ես, հիմա գնամ վանդակը վերցնեմ գամ։ Արի, արի, հիմա վերցնեմ գամ, արի։ Փիսո ջան, մի բողոքի։ Ի դեպ, Փիսոյին այսօր բռնեցի, դրեցի վանդակի մեջ, նիհար էր, անհնար ա որ ձագեր ունեցած լինի, որովհետև այդքան կլոր չէր փորը, երևի թե ես նույնիսկ սխալվել եմ, որ ինքը հղի ա եղել, որովհետև շատ հավանական ա, որ հղի չլինի, ստերջացնելուց անպայման վետին կասեմ, ասի հղի ա եղել, թե ոչ։ Սա ուղղակի եմ ասում բոլոր երևի այն հետաքրքրվողների համար։ Հիմա ինքը կմնա վանդակով տանը մինչև 1 ժամ, մինչև մեքենան կգա և նա կգնա կլինիկա ստերջացման։ Ես ամեն դեպքում նրան չեմ թողնի, ամեն դեպքում կստերջացնեմ անկախ օգնողների քանակից։ Ջուրիկը, ջուրիկը խմի, հա։ Հեսա գնում ես կլինիկա, դուրս արի, Փիսու։ Արի, արի։ Ուզում եմ ցույց տամ, որ նա ամենևին հղի չի։ Եվ բերել եմ տուն առավոտյան, որպեսզի մեքենան հասնի, կլինիկան բացվի և նա գնա ստերջացման։ Ինձ թվացել էր, որ նա հղի է, բայց կարծես թե հղի չի։ Ուղղակի երևի լավ կերած էր, կլորիկացած էր, ինձ թվում էր։